Առողջապահության բյուջեն 2016 թվականի համար կազմել էր 89 միլիարդ դրամ, մոտավորապես, եթե խոսենք, դա ամբողջ ամբուլատոր ցանցի ֆինանսավորումներ, մոտ 27 միլիարդ դրամ, որը կատարվում է մեկ շնչի հաշվով կատարվող ֆինանսավորում է, և արդեն դեպ առ դեպ հիվանդանոցային, քաղաքացիների հիվանդանոցային ծառայությունների ֆինանսավորումն է։ Առարկայական տեսակետից դա մոտ 320,000 հիվանդանոցային դեպքի պետական ֆինանսավորում է։ Այսինքն կարելի է ասել, որ պետությունը ֆինանսավորել է 323,000 հիվանդանոցային դեպք քաղաքացիների տարբեր խմբերին։ Դրանք մի կողմից սոցիալապես անապահով խմբերն են, հաշմանդամություն ունեցող խմբերն են, շուրջ 27 խումբ։ Նոյեմբեր ամսին մենք շուկայականին մոտեցրեցինք դժվարամատչելի ծառայությունների արժեքները, որի էֆեկտը շատ չի երևա 2016 թվականին, բայց 17 թվականին արդեն իսկ մոտապես 540 միլիոն պետական բյուջեի շրջանակներում մենք 30%-ով ավելի ծառայություն կմատուցենք։ Այստեղ որ ասում ենք ծառայություն, հենց ռեալ, ասենք չգիտեմ, ԿՏ, MRT և այլ տիպի դժվարամատչելի ծառայություններ են, այսինքն քաղաքացիները 30%-ով ավել կստանան այդ ծառայությունները։ Նմանատիպ մոտեցումներ ենք նախատեսում կիրառել նաև մի քանի այլ պետական ծրագրերով, դա մասնավորապես պետական ծառայողների սոցիալական փաթեթի շրջանակներում մոտ 20%-ով կավելանան ծառայությունները, ելի գների վերանայման և փաթեթների առավել հստակեցման ճանապարհով։ Մոտավորապես 25% աշխատուժի օպտիմիզացման առաջարկ է ներկայացվել, դա ներառում է հենց բուն կենտրոնական ապարատը և պետական առողջապահական գործակալությունը։ Ինչպես նաև բոլոր պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասով արդեն տարբեր ցուցանիշներ ունենք, բայց ելի ցուցանիշը մոտենում է 25-30%-ին։ Թմերը գնացող և գալացող են, նախարարությունը կայուն ստրուկտուրա է, ընդ որում 2016 թվականին նախարարությունը կանոնավոր ռեժիմով աշխատել է, կատարել է իր ֆունկցիաները և ապահովել է երկրի առողջապահական համակարգի անխափան գործունեությունը։ Մենք ձեռնամուխ եղանք առաջի հերթին ախտորոշմանը, դիագնոստիկային, որի համար ստեղծվել էր, ինչպես երևի թե լսել եք կամ գիտեք, 4 աշխատանքային խումբ, և անցյալ շաբաթվանից այդ 4 աշխատանքային խմբին ավելացել են ևս 3-ը։ Առաջին հերթին մենք ստեղծեցինք ծախսվող միջոցների ֆինանսական արդյունավետությունը զննող և նրանց արդյունավետությունը բարձրացնող աշխատանքային խումբ, որը կոչվում է ֆինանսատնտեսական աշխատանքային խումբ։ Էլեկտրոնային առողջապահության համակարգի ներդրման աշխատանքային խումբ, բժշկական գործելակարգերի աշխատանքային խումբ և կառուցվածքային բարեփոխումների աշխատանքային խումբ։ Եթե ֆինանսատնտեսական աշխատանքային խմբի անվանումը խոսում է ինքը իր մասին, և հասկանալի է, որ մենք նկատի ունենք, որ ծախսվող 56 միլիարդ գումարի դիմաց մենք փորձում ենք ստանանք առավելագույն ծառայություններ, որոնց մասով փոխնախարարը ասաց, որ դրանց ծավալը կավելանա 20-30%-ով գները վերանայման մեխանիզմով։ Ընդ որում պետք է նշել, որ գները վերանայում են ոչ թե մեխանիկորեն դեպի իջեցում և առավել և ավելի անտրամաբանական են դառնում, դա տենց չի, պետք է ասել, որ գները վերանայվում են դեպի շուկայական իրենց չափանիշները։ Էլեկտրոնային համակարգի ներդրման ուղղությամբ գրանցվել են բավական հաջողություններ։ Բժշկական ապահովագրությունը մի քիչ տարբերվում է առողջապահական համակարգից։ Բժշկական ապահովագրությունը դա ընդամենը գումարների բաշխման մեթոդ է։ Թե ինչպես բաշխել գումարները, դա կորոշվի այն ժամանակ, երբ որ մենք վերջնական որոշենք ինչ գումար արժե Հայաստանի բնակչության առողջությունը, ինչքան մենք գումար ունենք, ինչքան հավելյալ գումար պետք է հայթայթել այդ գումարների աղբյուրները, և ի վերջո կգանք այն հարցին, ոնց ենք բաշխելու այդ գումարները։ Ուզում եմ ասել, գումարների բաշխման հարցը դա դեռ առաջնայետ հարց չի կարելի դիտել, հաշվի առնելով, որ մնացած բոլոր հարցերը դեռ լուծված չեն։ Ես կարծում եմ, մենք այդ հարցին կգանք մոտավորապես 2017 թվականի վերջից, և այդ ժամանակ էլ կսկսենք քննարկումները այդ թվում ձեզ հետ։
համաձայն են, որ այսօր որոշ բուժ ծառայությունների գները, գնանշումները անիրատեսական են, բավական ցածր են։ Հենց այդ պատճառով մենք մեծ կարևորություն ենք տալիս ֆինանսակատնտեսական մեր աշխատանքային խմբին, որը կոչված է այդ թվում վերագնահատել բուժ ծառայությունների արժեքները, այսպես ասած, ակտուարական մեթոդներով, եւ նոր գնանշումներ տալ, որ ես դրա մասին ասեցի, ի վերջո մենք հասկանանք, ինչ գումար արժե Հայաստան երկրի բնակչության առողջության արժեքը, ինչքան է դա։ Այսօր մենք ունենք այդ բյուջեում 85 միլիարդ, ինչքան կարող է պետք գալ, մենք շուտով ձեզ կհայտարարենք։ Եվ միասին արդեն կմտածենք չերի քող գումարը, որտեղից ենք վերցնում։ Ինչ վերաբերվում է պետպատվերը ավարտվելու, այո, այդպիսի երևույթ կա, բայց առաջինը, մենք արդեն հայտարարել ենք, որ ամեն ինչ անում ենք, որպեսզի գումարների բաշխման թափանցիկությունը ապահովենք, և շուտով դա կլինի օնլայն, և ցանկացած բնակիչ կարող է հետևել յուրաքանչյուր դրամի, յուրաքանչյուր հիվանդի, յուրաքանչյուր հիվանդանոցին հատկացնող գումարներին, և վերլուծի դրանց դրամաբանությունը։ Մենք համոզված ենք, որ այդ միջոցով մենք հնարավոր չարաշահումների ցանկությունը նույնիսկ կկանխենք։ Ինչ վերաբերում է զուտ գումարին, այո, դա սահմանափակ է և դա գաղտնիք չէ, այո, դա կարող է վերջանալ մեկ կամ երկու ամիս շուտ, ինչը և պատահում է, ասեմ ձեզ, ամբողջ աշխարհում է այդպես, բժիշկը պարտավոր է տարանջատել շտապ բուժօգնությունը և ապահովել դրանով քաղաքացուն, և այն բուժօգնությունը, որը կարելի է հերթագրել և տրամադրել 1-2-3 ամիս հետո։ Հերթերի մասով ես անդրադառնամ մեր էլեկտրոնային բուժ համակարգին, e-health-ին, որի ամենածանր և չասեմ հիմնական, բայց ամենածանր և ամենածավալուն մոդուլը դա բուժ ծառայություններ ստանալու հերթագրումն է։ Բժշկի ընդունելությունը հաշվարկված է 20-25 րոպե նորմատիվով, և հիվանդը հրավիրվում է իր այցելությունից 5 րոպե շուտ, նա պարտավոր է գա 5 րոպե շուտ, որտեղ եթե նա ուշանա 5-10 րոպե, բժիշկը իր ժամանակացույցից կշեղվի, և մնացած բոլոր հիվանդները այդ օրը ստիպված կլինեն սպասելու։ Խոսքը հենց դրա մասին է, որ մենք ամեն ինչ անում ենք, որ ապահովենք բժիշկի ճշտապահությունը, բայց չմոռանանք, որ բժիշկը միայնակ չէ, նա վակուումի մեջ չի աշխատում, և նա աշխատում է բնակչության հետ։ Հաշվի առնելով, որ մեթոդոլոգիական աշխատանքը դեռ ընթացքի մեջ է, ես ձեզ մոտավորապես կնկարագրեմ սկզբունքը։ Մանրամասները դեռ չեմ կարա ներկայացնել, որտև նրանք քննարկման փուլի մեջ են։ Ես կպատմեմ մոտավորապես ինչպես էր մինչև օրս, եթե ես ինչ-որ տեղ ստալվեմ, գործընկերները ինձ կուղեն։ Ինչպես էր այսօր, տարվա սկիզբ մենք հիվանդանոցին ասում ենք, դու ունես 100 միլիոն պետ բյուջեից օգտագործելու որպես պետպատվերի գումար։ Ամսական մենք ստանում ենք այդ հիվանդանոցից 9 միլիոնի կատարողական, որը հատուցում ենք։ Ինչպես էինք ստանում հաշիվները, մենք ունեինք 9 միլիոնի հանրագումար, և այդ հանրագումարը բացող ազգանուններ, պացիենտների ազգանուններ, և իրանց դեմը գրած դիագնոզներ։ Ոչ մի այլ մեթոդ ստուգելու եղել է այդ հիվանդանոցում, եղել է ինքը այդ ախտորոշումով, և ստացել է այն օգնությունը, որը նկարագրվել է, և արժե այդ օգնությունը այդքան ինչքան նկարագրվել է, մենք չունենք։ Ոչ մի առիթ չունենալով չհավատալ մեր հիվանդանոցներին, ասեմ հետևյալը, դա խրեստոմատիկ օրինակը, երբ որ գերմանացի կինը, տան գլխավոր կինը, սկսում է վարել գրոզբուխ, ծախսերի գիրք, ընտանիքի ծախսը նվազում է 30%-ով։ Դա խրեստոմատիկ օրինակ է, նորություն չէ, մենք կփորձենք սկսել վարել գրոզբուխ, կփորձենք ստուգել մեր ծախսերը, համեմատել հիվանդը գնացել է, և ամեն ինչ դա կանենք e-health-ի միջոցով, առաջինը դա, և այստեղ իսկ կարելի է ասել, որ գումարը կլինի հասցեագրված, ոչ միայն հասցեագրված ուղղակի տեսական հիվանդության
կոնկրետ հիվանդանոցին, այլ կոնկրետ պացիենտի, կոնկրետ գանգատի, կոնկրետ դեղորայքի կամ միջամտության և իրանց հանրագումարի առումով։ Ես երեկ Սերգեյ Արայիչ Խաչատրյանին, փոխնախարարին հանձնարարեցի պատրաստել օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որով չգրանցված դեղերի վաճառքը կքրեականացվեն։ Առողջապահության նախարարությունը թելադրում է խաղի կանոնները և խախտել այդ խաղի կանոնները թույլատրված չէ։ Եթե բավական չէ տուգանքները, հարցը կքրեականացվի։ Կաշարքի ժամանակ կրեականացվում է և կաշարք վերցնողի, և կաշարք տվողի արարքը։ Չի կարող բերողը մեղավոր լինի, վաճառողը մեղավոր չլինի։ Այն քայլերը, որոնք մենք ձեռնարկում ենք գումարների բաշխման թափանցիկության, e-health-ի ներդրման, հնարավոր միջնորդների ներգրավման, միջնորդներ ասած ես նկատի ունեմ հնարավոր ստեղծումը բժշկական օմբուդսմենի, ապահովագրական համակարգի զարգացումը, այդ քայլերը ըստ ինձ կանխում են կոռուպցիայի հնարավոր զարգացումը։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի հայտնաբերված դեպքերի այդ պայքարի կամ դեպքերի հայտնաբերման հարցով, համակարգում գործում է այդպիսի ինստիտուտներ, բայց այդ համակարգը ոչ թե առողջապահության նախարարությունն է, այլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Դեպքերի հետ կապված ևս նոր քայլ է ձեռնարկել առողջապահության նախարարությունը։ Օրերս վերջացրել ենք թարգմանությունը գերմաներենից բժշկի էթիկայի կանոնների, ճիշտ է, մեր բժիշկները տալիս են Հիպոկրատի երթումը, մեր բժիշկները անցնում են բժշկական էթիկայի առարկան, բայց մենք որոշեցինք, որ ճիշտ կլինի այդ ամենը ձևակերպել նախարարի հրամանով և պարտադիր դարձնել ի կատարում, ինչը և կկատարվի նոր տարվա առաջի երամսյակում։ 900-ից ավել մասնագետ անցնելու են տեստավորում, անցնելու են հարցազրույցներ նախարարության գլխավոր մասնագետեր, որից հետո գլխավոր մասնագետը իր անձնական երաշխիքը կտա իրենց աշխատանքի համար։ Ցավոք սրտի, այսօր նախարարությունը չունի լծակներ կանխելու իրենց գործունեությունը, այն մասնագետների, որոնք չանցնեն այդ տեստավորումը, բայց համապատասխան փոփոխությունների փաթեթ ևս նախարարության ներքո մշակվում է, որպեսզի նախարարությունը հնարավորություն ունենա ոչ պատշաճ բժշկական ծառայություն մատուցող բժիշկների գործնեության լիցենզիան կասեցնել։ Մենք ունենք հիմնական դեղերի ցանկ, և այդ հիմնական դեղերի ցանկով պոլիկլինիկաները պետական պատվերի շրջանակներում ձեռք են բերում դեղեր բնակության համար։ Այդ դեղերը կարող են լինել 100% զեղչով, կարող են լինել 50 և 30% զեղչով։ Դեղերի ցանկը կազմվում է գլխավոր մասնագետների խորհրդով, և մենք առիթ չունենք մտածելու, որ մեր գլխավոր մասնագետները թերանում են իրենց աշխատանքին։ Լրագիչը տեղեկացված չի, որ դեղը պետ պատվերով անվճար պիտի տրվի իրեն հրամասան։ Ես ձեզ լսեցի, ընդունված է, դա մեր երևի կայքի խնդիր է, ես հույս ունեմ վերլուծենք մեր կայքը, մենք կօգտվենք ձեր առաջարկներից, ինչ անել այդ դեպքում։